Just bare kam ne diye cherum noris gadik show na e sorba tema a beno ala ala lavele thomas sikara ara botis nervele skera ara inche su zamara mi anka ban toftelies ara che ara esa sam toshni bare mas mafte ala satena apel pat kira sa sen du khara kusi es beno mochka le radele arte nervele sbara azdumes a beno mi ksa nazak poga pet kapenator ikala sta inche salu vola sam talma mi ego ngeles lis kanam gavatas Թոմասի գերեկեն վիդեո որ ցույց էր տալի։ Հա, դա ամառ էր թե ձնը ռախտեր։ Գիշեր էր բենո։ Արա նաթուր ճագարներից վերացրի ախպեր, սախտավի գելին։ Արա ո՞ն դու ապուշ չես մոստավի գելին։ Այ դեմի լիսկական գելին չեն, այն ընկերոջս կլիշկենա գելը։ Ապուշ արեսի։ Լավ մի խոսքով ինչ որ այ այսօրվա թեման այտենց երկու ուղեր, գնացինք առաջ։ Այս անգերը գալի տենմա, ովշում են անգերը փոս ապորում հայատաս, մետ իշ փոս ես պորում ապեր, ասմ ապեր խամյակիս ուզում եմ թաղեն, առասմը խամյակի թամարետիսը լիշկը մեծ, չի այդ փոսը, ասմ աղպեր ես, անենցա, որ կադվիտ ռազներով եմ սարկում, ասմ խին աղպեր ես, որովհետև խամյակս հիմա կադվիտ փորի մեջ ա Հայանը միշ բենո, յանը տրանովը տենց ուզում էիր բշտացը լեր ընձի Ախպեր, տանգի պրավա եմ ուզում հանեմ, ախպեր, որ դիս կարամ հանեմ։ Խաղալիք տանգա բենո։ Չարը իսկական տանգա։ Այդ դեբիլ բահանի արխենք չի, ով դուխ կանի կայնսնի որը։ Ես ընգերն ընգերոչ ասմա ախպեր ես ասմ ես բումաժնիք իս մեջ կնգաս նկարն եմ դրի ասմա խի, ասմա որ ամեն անգան բացելուց ինձ հիշասնի, որ այստեղ կարող էր լինել իմ փողերը։ Ասմա արա ոնց եմ ներվայնանում, որ առաջի հարգիս լիվտ եմ կանչում, պտի մտնեմ լիվտ մեկ էլ հետևիցս մտնողն ասմա վերև եք պարսանում, չէ աննորմալ ներքև եմ հետում, գետնի տակ։ Ես ընգերն ընգերոչ ասմա աղպեր, կնիկը սունկ էր արը, մարինած սարքեց, հետո բաժանեց սաղ բարեկամներիս, ասմա բա հետո ինչ ասին աղպեր, դուրն էր նեկել էր, չէ աղպեր էլ հիմա ոչ մեր բարեկամ չունեմ։ Երկու ընգերու հիրար էտ խոսում են, ես մեկը մեկին ասմա լսի աղջի, կիսուրը սնենց հասկցող կնիկ էր, ասմա հետ ինչից եզրակացրիր որ, որովհետև ենքան հասկցող էր, հենց ամուսնացանք մի շապատից մեռավ։ Ես ընգերն ընգերոչ ասմա ապեր կարավ ռուսեր են թարգմանես, աշկտ լուս, կնիկը տղայա ունեցել, ես ընգերը ֆռում ասմա, կլազամ սվետ, ժենա լեժիտ, մալչիկ բեժիտ։ Ասում ապե, կնոչը ճուղ տաս, ծար կդարձնի, տուն տաս, օջախ կդարձնի, սեր տաս, գլխի վրա կպայի, բայց հանկարծ կրեդիտ քարտ չտաս ապե, թե չէ մուխդ կմարի ընգեր։ Ես ընգերն ընգերոչ ասում արա, լսի, գյադեմ որ մտել էր զոքանչիտ խեղտը մեր, ասում դու տեսար, ասում հա որ չտեսար, ասում բախի չոքնի իրար, ասում դե ընգերի չոքնի, մենակով լավ էլ կարում էր խեղտել։ Երկու ընգեր ռաստվում են իրար ես մեկը մեկին, աղպերը սիշկը չկը գործեր էդ ոնց, հարասումը կայֆոտ ընգեր, ադամանդի գործարանում եմ աշխատում, շապատը մի կտոր կուլ եմ տալի, գալիս եմ տունը տես դուսա գալի, տանում ծախում եմ ուսես դզված վիճակը էլի, դու ինչ ես անում, ասմ աղպերս ես էլ ատոմը կայանում եմ էլի աշխատում, բան, ատոմ ծանստում եմ մի քանի շապատ, մի որ ես ընգերը ես ընգերոշ տան մոտով անստելուց ալում, տենում է ոպշում ես ընգերոշ տան մոտ պաժարնի, շտապոքնություն, ոպշում ինը մեկ մեկ, լրագրողներ, բան, ով գիտես աղթվելա, շամշան, մամշան, բան, ասում ես ինչ էլ, ասում ես տրանք ոպշում նետ ուժեղ պայթյուն էլ էլի, տներից մեկում, մեկ է ֆռում տենում է ես ընգերոչը նասիլքով տանում են, առասմ աղբեր ես ինչ էլ էլ կայնեք, առասմ այ աղբերին շպտի էլացելնի, տոշնիք հոնոման ասմ ես էլ ատոմակայանից որոշեցի ուրան գողանամ ասմ Ուր տվի եկա տուն աղբեր գազեր էր առաջացել, բաս թողեցի արա բեսամ զրի վելավ, ասմա բարը մի ուր են քեզի տանում, արա ասմա տանում են պալիգոններ, որ նա տուալետ է թամ։ Մի խոսքով եսքանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք, հաջողություն, մինչ վաղը։